շատ կարևոր պահ է իդեալ համակարգի խանութի բացումը այստեղ, քանի որ սրանով նոր որակական փոփոխություններ է կատարվում Արթիկ քաղաքում։ Շիրակի մարզում իդեալ համակարգի երկրորդ խանութ սրահի բացումը համարում են 2019-ի առաջին նվերն ու ասում՝ սպասեք անակնկալների։ Հաճախորդը մեկ այցով հնարավորություն ունի ձեռք բերելու բնակարանի վերանորոգման ամբողջ այն ապրանքները եւ ծառայությունները, որոնք անհրաժեշտ են։ Խանութում մասնագետների օգնությամբ հաճախորդը կարող է տեսնել, թե ինչպիսի տեսք կունենա տան ներքին հարդարանքը տարբեր սալիկների համադրությամբ։ Օրինակ այսպիսի ինտերիերները, որտեղ ներկայացված են սալիկներ, սանիտարական կերամիկա, լոգասենյակի համար նախատեսված կահույք եւ աքսեսուարներ։ Իդեալում վստահեցնում են կգործի զեղչերի ճկուն համակարգ, եւ որ ամենակարևորն է տեղի բնակիչները կահավորման անհրաժեշտ պարագաները մայրաքաղաքից բերելու համար չեն ծախսի ավելորդ փող ու ժամանակ։ Գներ Էլժան, ես մի ամիս առաջ Երևանից եմ վերցել, ճարիսման համար։ Չարժե Երևան երթալ գալը։ Բոլոր այն ակցիաները, բոլոր այն զեղչերը, որոնք գործում են մայրաքաղաքում, գործելու են նաև Արթիկի խանութում։ Հերթական անակնկալը Հունդայի Մագնիշի ավտոմեքենայի խաղարկությունն է։ 50,000 դրամի եւ ավելի գնումներ կատարելու դեպքում հաճախորդը ստանում է կտրոն եւ մասնակցում ավտոմեքենայի ամենամսյա խաղարկությանը։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։